Ben kasiye sasiye sor benim bu panelim. Kargo papiye sin çoriya kes ha stres ay boyun. Samoy bir ali pay kadre. Samoy. Mami sor. Biraz artsınız tega. Gago papi heri kami tancı bi. Kavru bir kesti sonra Meli. Matilde Alçak. Can ver tek bacak. Gelmiş yandın atsın. Hayku kenatsa vorov ete hayku mek amcu. Aya. Kananç babedam. Slatsav kayaram. İm sirus. Ya! Hey, ne kadar siz olsun şu? Yekas. Hey, ara sen. Yerekte dar etti mi hava da taksin kaçı arakun en yarın mi kaçmıyor? Kaçı hazır yok. Hazır. Gel gelin yani kelen galı sen sizin sen. Ha çok terebi. Daha da sağsım er. Mişan xelok tığa yere. Bu beni çiğ tağı vurdu avel taksin. Sinan et et taş. Karın yer meyve verdi. Lol ban yedi ne işe yarar? Doğum esirdeyim. Ha günahın. Vah et Zorra Samos Bağım en Xorovatov Yes, Gebe, Diga Anum en Zartaylı Enker Mişa, Griga Salat, Yerşikleri, Tesakanin Vanyeri, Tesakanin Mehre Anti, Anti Hazır direm arraç Gevork Markaryan, Tastik hazır Gevcan, spasi աշխատում է սալատի խումբը դու ճիշտ չի որ ես խմբից ես դու գնա ձևավորում սխալ խումբը դեր դարել եմ իսկ դուք ինչ եք խորվատի թիմում մենակ որովհետև բոլորը աղվամազիկները կարող են փչացնել միսը դանակը հարեն լսի հասկանալի Կշրբում ենք Սամոն եկավ կանգնեց կշրբին գրեց ֆինիշ 4 կիլո չաղացել եմ Ինքը լավ երկում է լավ խաղում է մենք կավայն ենք խաղում իրան բոլորը առանձնացնում են մենք նկարահանվում ենք բոլորը իրան առանձնացնում են մենք պրոստ ինչ որտեղ գնում ենք բոլորը իրան առանձնացնում են կարողա մի քիչ այդ պաֆոս դրսվի բայց ես հավատում եմ որ ինքը կարա համաշխարհային մարդ դառնա Շուտով դուք կտեսնեք բոլորին հայկական սերիալների սկերպարներով։ Ռեքա Ագնաս Ay, ambal! Ambalı ne oldu? Tamam, ne oldu?
Սիրելի Հայկուի մեր հաջորդ հյուրը կանա ցենյակ։ Սիրելի Հայկուի մեր հաջորդ հյուրերն են Վահեն, Լեոն, Սամվելը եւ Գորը։ Հարցեր, որոնց կպատասխանեն այո կամ ոչ։ Արմենիաս մի դեր ասեմ։ Ոչ։ Gahni yur. Ama iskakanların berenk aveli urakhanas. Մեր հաջորդ հյուրերը Համլետը եւ Լիլիան են։ Անլվա Շուտով պատում եմ իմ մասին, որ երկերը լսում, դա իմ երկն է այս ինչ։ Ձեռով ես ում սարկե կամ։ Օ՜օ։ Այդ թանգն է վերա Հայկու ինչ խոսք։ 17, 18, 19, 20! Եվ վլոգը փակում ենք Միքոջայի կադրով, որովհետև ես իրան խոսք եմ տվել, որ ինքը պետք է աստղ դառնա։ Միքոջա, քոնը իր աղջիկը դառնա, իրան ի՞նչն է պետք։